Շնորհակալ եմ Տիկին Գրիգորյան, որ այս ժամանակահատվածում համաձայնեցիք մեզ հետ զրույցին։ Մեկ տարի առաջ այսօրը առավոտյան ավելի շուտ նոյեմբերի գիշերը առավոտյան 10-ից ստորագրվեց Չարաբաստի կապիտուլյացիա։ Ինչ տեղ ունեցավ ըստ մեկ տարի առաջ եւ ինչ ունենք մեկ տարի անց։ Խնդրեմ։ Տեղի ունեցավ այն, ինչ տեսնում ենք աշխարհում եք, դա ոչ միայն մեր մեծ ցավներ, այլ նաև մեր ամոթի օրներ, ամսի 9, մեր խայտառակության օրներ, մենք դարերով ապրած ժողովուրդը ազգը, որը միշտ տարբերվել է իր թասիբով, արժանապատվությամբ, ուժով եւ այլն շատ բաներով, այսօրվա դրությամբ մեկ տարի է մենք խղճացած, մոլորված, ցավներս մեծացած, երաբլուրը մեծացած, դժբախտ շատացան դժբախտ ընտանիքների քանակը, ավիրված, աղքատացած, մոլորված եւ տարի առ տարի էլ ավելի դեպի վատն է գնում, սա անհնարին է, որովհետև հատկապես անցյալ տարվա կորոնավիրուսի այդ ամիսներից հետո, այդ չաշխատելու, այդ մղձավանջ, այդ սարսափ, ամեն ինչից հետո էլ մի հատ էլ պատերազմ, այսքանից հետո ես չգիտեմ ոնց ենք կարողանում մենք շարունակենք ապրել, ոնց ենք կարողանում չգիտեմ, երգել, աշխատել մեր մասնագիտությամբ, թեկուզ, շատ դժվար է, շատ, բայց ինչ արած, կյանքը շարունակվում է, մենք ապրում ենք եւ ցավը նրանում է, որ գոնե մեկ տարվա մեջ կարող էր ինչ-որ մի չափով թեկուզ մեր կողմին լույս լիներ մեզ համար, մեր ազգի համար, մեր երկրի համար գնալով ավելի մութ է եւ գնալով մեր երկիրը փոքրանում է եւ էլի են տալիս եւ էլի պետք է ստորագրեն, ես իհարկե բացարձակապես հեռու եմ քաղաքականությունից կան բաներ, որոնք ես չեմ հասկանում, փառք Աստծո, չեմ էլ ուզում հասկանամ, չեմ էլ ինձ պետք չեմ, բայց կա պարզապես այսպես նայում ես, դու հայ ես, ապրում ես քո երկրում, քո ազգի, քո ժողովրդի մեջ, մարդ եմ, որը տարիներ շարունակ փորձել եմ գնալ ապրել դրսում, էմիգրացիայում, որտեղ երբեք չի ստացվել ինձ մոտ, միշտ էլ գնացել եմ ու շատ հապված վերադարձել եմ, որտեղ ես չեմ կարող նկարագրել ինչպես եմ սիրում իմ երկիրը, իմ ամեն ինչը, դա ոչ միայն հայրենասիրություն է, այլ նաև չգիտեմ ինչ է, ես եմ, դա իմն է, ես ամբողջությունն է իմ ընտանիքի, իմ ընկերների, իմ ազգի, իմ ժողովրդի շատ ճիշտ խոսակցություն, շատ ճիշտ բաներ ներկայացվեց, Վահրամն էր ասել Սահակյան, որ ժողովրդին հանեցին ազգի դեմ, իսկապես հրաշալի խոսքեր, այդ ժողովրդին հանեցին ազգի դեմ, ես հիշում եմ մինչև 18 թվականը, մենք հայերս բոլորս միասին համախմբված էինք, բոլորս ղեկավարության դեմ էինք, իսկ հիմա բոլորը ինչ-որ մարդկանց կեսը սրանց կողմը, կեսը նրանց կողմը, ոնց եղավ այդպես, սկսեցինք իրար ատել, ես զարմացած եմ, ինչ եղավ, մեկ տարվա մեջ համել մի բան ինձ համար պարզ եղավ, որ երբ որ առաջներում, դե գիտեք նախանձը միշտ էլ եղել է, չէ, բոլորս գիտենք, նախանձը առաջ էլ է եղել, հիմա էլ կա, վաղն էլ կլինի, բայց մարդիկ միշտ նախանձողները փորձել են թաքցնեն, չէ, իրենց նախանձը, դե տենց պրիմույն չեն նախանձել, հիմա չեն էլ թաքցնում, դուք հասկանում եք, մարդիկ չեն թաքցնում, որ իրանք նախանձում են, իրանք նախանձում են լավ ապրող մարդուն, իրանք նախանձում են խոսքը ճիշտ ասող մարդուն, իրանք նախանձում են խնամված մարդուն, գեղեցիկ մարդուն, սկսել են արդեն մի առ ժամանակ հետո երևի ես չգիտեմ, եւ այս ատելության աստիճանը գնալով պիտի որ մարեր եւ մարդիկ հասկանային Все-таки ես իմ ստատուսները մի քանի անգամ այդպիսի գրել, որ ժողովուրդ երբեք հասկանալու, որ բոլորը իրար հետ շատ լավ են ուտոգի բարի շիլ, իրանք իրար հասկանալու են, առուծախա գնում ամեն դեպքում, այս ամբողջ այդ ամեն ինչի մեջ, մենք այստեղ շատ է որ ասում եմ, мир большой оркестр, а я лишь в нем струна, մենք նույնիսկ ստրունա չենք այս ամեն ինչում, մեր խելքի բանը չի, ինչի եք իրար այդպես ատում, այս ամեն ինչը ավարտվելու է, հաստատ ավարտվելու է, կյանքը դարերով գալիս է, բա ոնց եք հետո իրար նայելու, լավ այ ժողովուրդ։
Դե եմ ասում։ Ատում են խելացի մարդուն, ատում են գեղեցիկ մարդուն, ատում են կայացած մարդուն, ատում են ապահովված, մեր շատ սիրում են ճնշված, նեղված, վատ վիճակի մեջ մարդուն, որ մեղ գան։ Նրա միջոցով որ ինքնահաստատվեն։ Դեպքեր եղել, չէ, ասենք, քիչ դեպքեր ալնում, ինչ որ մեկը հայտնի մարդ ընկնում է վատ սիտուացիա։ Բոլորը ինչքան է գրում, վայ, մաղթում եմ քեզ լավ բաներ, որտեղ վատ սիտուացիայում է, բայց եթե լավը լիներ, չէ, բոլորը լավը չէ, երբեք լավը չէ, երես են վատը գրեն։ Դե այ դրանք հենց այդ մարդիկ են, որոնք հենց թուրքին էլ կսիրեն ու խաղաղել կապրեն իրանց հետ։ Այդ մարդիկ, այն մարդիկ են, որոնք որ կարողանում են անիծել, վատ խոսք վիրավորանք գրել, ասենք երկչույին տեսահոլովակ է հանել, հղի երկչույի, դե հայ աղջիկա, հայ երեխա է ծնվելու։ Ոչ մոտ եմ իրեն, ոչ ծանոթ եմ, չգիտեմ, մեկ էլ բացում եմ, մեկ է տեսնում եմ, սենց սկսում են, թաղելով գալիս են, այ մարդ դուք չեք ամաչում, բա լավ դուք ապրելու եք դեռ, դուք չեք վախենում կյանքի բանից հաջան, դատաստանից, չգիտեմ էլ ինչ ասեմ, ոնց կարելի, լավ մարդը աշխատել է, այն էլ էս ծանր պայմաններում, աղջիկը հղի է, շուտով երեխա է ունենալու, պետք է ուրախանանք, սաղ գրում են, եկա վատ բաներ են գրում, գիտեք ինչքան եմ լացում, գիտեք ինչքան եմ մենակ նայում կոմենտներ եւ լացում մարդկանց համար, այնց գրողների համար էլ, ասեմ ու սրանք մեր ազգից էին եղել, գիտեք չէ, այն եղերնի ժամանակ էլի տենցների պատճառով ենք մենք այսօր ինգել եւ մեզ սպանել են ու քանի հայ է համախմբված չէ, մեզ սպանելու են։ Հիշում եք, ասեք ասեմ։ Քանի որ այսպես զուգահեռ ցեղասպանության, բայց ցեղասպանության այսպես 100 տարի առաջ կան մտավորականների լուծումներ, ասում են չէ, թուրքը մեզ չի մոռթի, թուրքը մեզ չի սպանի։ Իսկ թուրքն առաջինը մտավորականին մեկուսացրեց, թուրքն առաջինը մտավորականին մոռթեց։ Այն մտավորականին, որը թուրքի հետ խաղաղասերություն էր քարոզում։ Այսօր այդ մտավորականները, արվեստագետները, արվեստի մարդիկ ինչու են շարունակում լրել, հույսով որ իրենք թուրքի հետ ապրելու են լավ գրացիական, բարի գրացիական կյանք։ Ես չգիտեմ, Մարիամ ջան, նախ ոչ հաճախ եմ մեղադրել իմ գոլեգաներին, որ մարդը ուզում է լուր ապրի, վախենում է, ընտանիք ունի, չես հասկանում, բայց այսօր այդ օրի չենք, որ այդպես լուր ապրեն։ Ես էլ կուզեի լուր ապրեի, նենց չի, որ ինձ շատ պետք առանձնապես գալ քաղաքական հաղորդումների, խոսել դրա մասին, որովհետև չէ, որ ես քաղաքական գործիչ չեմ։ Չէ, որ սա քաղաքական պրոցես չէ, մենք չենք գալիս, որ ասենք քաղաքականությունը, բան մեծ խոսենք, ոչ, սա արդեն մենք հասել ենք այն օրի, որ թուրքը մեր երկրում մեզ սպանում է, թուրքը ազդանշան է տալիս, այսինքն մի քանի օր առաջ ջրամատուցման աշխատողներին կրակել են, այդ ազգն առանց զենքի մարդու վրա կրակեն, մեր Հունգարիայում մեր Գուրգեն Մարգարյան, եթե չեմ սխալվում, սա կացնահարել էին, քնաջա, այդ ազգի ձեռագիրն է, մենք այդ ազգից ինչ ենք մուրում, խաղաղություն ենք մուրում, ուրեմն նենց չլինի, որ դուք խաղաղասեր եք, մենք էլ բան, ես մինչև այս 44 օրյա պատերազմը, ես միշտ ամեն տեղ իմ խոսքում, երևի արցախազրույցներում չգիտեմ, միշտ ասել եմ, որ ես կողմ եմ եղել, որ արդեն սոտքի ցիվիլիզացիա, բան, եկեք, պետք է հասկացանք, եղել, պետք է չմոռանալ, բայց փորձենք հարաբերությունները լավացնել, սոտքի աշխարհը առաջ է գնում, բայց այս 44 օրյա պատերազմը ցույց տվեց, որ ոչ թուրք է մնում, ոնց որ ասել են իմ պապիկը, տատիկները եւ ընդհանրապես բոլորը, թուրքը է մնում, երբ որ մեր գոլեգաները, երբ որ տենց ասում եք ինչի չեն խոսում, մարդ կա չի խոսում, խոսալ չի, մարդ էլ կա գիտեք Միացյալ Նահանգներում ունեն կոլեգ, անուններ չեմ ասի, բարձրապես ինձ ասեցին ես երկորը, որ փոշմանել է, որ կողմ է եղել այս կառավարությանը եւ այլն, հիմա ասում են դե եթե փոշմանել ես, արի երկու բառ ասա ինտերվյուներում, ոնց որ մենք ենք գալիս ասում։ Ասում է, չէ, ես արվեստագետ եմ, ինչ գործ ունեմ, այ մարդ, բա դու որ արվեստագետ էիր, բա խիր ի սկզբանե գնացել դոշերտա կամ չգնայր, կամ եթե գնացել ես, բարի եղիր, մինչև վերջ խոսքի տերը լինել, ոնց որ ես եմ։ Շարունակեմ միտքս, ինձ առանձնապես պետք չէր գալ քաղաքականության հաղորդումներում, քաղաքականությունից խոսել, բայց գիտեք ինչի եմ գնում, երբ որ կանչում են, ոչ բոլոր,
հազվադեպ եմ գնում, մեծ հարգանքներ ունեմ ձեր եւ մեր շատ սիրելի Անժելայի հանդեպ, կան հաղորդումներ, որոնք չեմ գնում ինչ-ինչ պատճառներով, բայց այստեղ գալիս եմ։ Գիտեք ինչի եմ գալիս, որովհետեւ երբ որ ես կողմ էի խեղափոխությանը եւ ներկա կառավարությանը այն ժամանակ, ես խոսում եմ, ես խոսել եմ դրա մասին, բայց ես էլի չէի խոսի, ես խոսեցի, որովհետեւ եղբայրս ստորագրահավաքին Քոչարյանի մասնակցել էր եւ մի ամբողջ ժողովուրդ այլանդակությամբ, անեծքով ու վիրավորանքով մեր փաստորեն դուրս է գալիս բանով համացանցով մեր տուն էր մտել։ Այդքանից հետո ես իմ թե ինձ դա պետք էլ չէր ասում, պետք է նստեմ, ասեմ ժողովուրդ ջան, այդ թող անեն այդ մարդիկ ովքեր այդ public այդ վսկճկա բաները ունեն անդադ ուզում են Երևան։ Մեզ պետք չի դա, մեզ պետք է գործ անել, որտեղ չկա հիմա եթե ես գործով զբաղված լինեի, ես գուցե էլի չգայի այստեղ։ Գործով չենք զբաղվում, փլվել է մեր ամբողջ ոլորտը։ Ես եկել եմ, ես գնում եմ այս վերջի արդեն տարի ու կես 2 տարի է գնում եմ որ մարդկանց որ ցույց տամ որ կեղտը վրայիցս մաքրեմ այն կեղտը որը ես 2 տարի խոսել եմ պաշտպանել եմ այո դու պարտավոր եք եթե դու ժամանակին նստել ես գովացել ես բան ես արի այո ես էլ եմ գովացել բայց հետո տեսնում ենք այս տարիների ընթացքում տեսանք ինչ դժբախտության ողբի եւ աղետի վերածվեց մեր կյանքը այդքանից հետո դու ասես ես գործ չունեմ ես արվեստագետ եմ թող լավ է այն մյուսները արվեստագետ չեն, որ խոսել են կամ խոսում են։ Կան մարդիկ, որոնք ընդհանրապես չեն ուզում խոսեն, խառնվել, այդ տեսակի հայերն են, այն ժամանակ էլ են եղել տենց հայերի միջայլոց այդ արտահայտությունը, չէ՞ որ մենք գիտեք ինչն է մեր խնդիրը, Մարիամ ջան, երբ որ մեկին մի բան է լինում, բոլորը իրար հետ չեն հավաքվում այդ մեկի կողքը, ասում են թող մենակ ցավը տանի։ Օրինակ ես հիշում եմ ֆիզիկների գարադոկում որ եղել էր խնդիրը։ Մենակ ֆիզիկներն էին դուրս եկել բողոքում։ Այդ միսները չեն գնում իրանց կողքը կանգ։ Դա ինչ չի ձևը։ Պետք է բոլորով կանգնենք բոլորի խնդրի կողքը։ Գերիների ծնողները հրապարակում են, միայն գերիների ծնողներն են էտրոպեին այդտեղ բան անում, ոչ ոք չի միանում նրանց։ Կորած մեր անհետ կորած կամավորների բոլորի ծնողներն են բունտաված անում ոչ ոք չի կանգնում կողքը սա իր թեման չի մարդը իր թեմայով դրա համար լինում է խղճուկ փուճուր քանակի եւ վերևից ինչ ուզում անում են ձեզ այդ ախար ոնց կարելի է եկեք իրար պետք է սպայկա լինել թեվութիկունք լինել այն որ ասում են վաղը այդ ուխտը գալու է ձեր տունն էլ նստի կյանքը ցույց տվեց որ այդ ուխտը ֆռում է այսպես ֆռում է ու իզուր չի որ 2 տարի առաջ Փաշինյանը ասեց ինչքան պետք է ասեմ ես ուխտ չեմ ասում եմ չէ ես ոչ չեմ ասելու ես ուխտ չեմ իզուր չի որ ուխտի անուններ տրվում ուխտը սիմվոլ է չէ բանի ժամանակ եղերնի ժամանակ ուխտում դրան դեմ է եկել չոքելա ուրեմն դժբախտությունը եկավ քո ու իզուր չի որ վերջերս էլ Երևանում ուխտեր են հայտնվել странно как-то это ինչ որ տեսեք այսպես խոսքում եք այն մտավորականներին ովքեր 18-ին այսպես այո դուրս են եկել այո ինչ երեք իսկապես դուք էլ այն մարդկանցից եք որ 18-ին դուրս եք եկել եւ առաջիններից եք որ չվախեցաք ընդունելով ձեր սխալը ձեր մեղքը հանրային ասեցիք եւ մեր նախորդ զրույցներում մի քանի անգամ դրա մասին բարձրաձայնել եք ինչեւ անգամ եթերից ներողություն եք խնդրել եւ քանի որ դուք ասացիք ոչ դիմում եք որ ի վերջո դուրս եկեք պետք է միասնական լինենք երեք Արցախն էր այսօր Սյունիքը վաղը Երևանն է այս տարանջատումն է հա դե Արցախում է պատերազմը հենց չի հասնել դե Սյունիքում է թուրքը մտել ինչ չի հասնել Շուշի մատեսներից է գրավում Արցախցու վրա այս տարանջատումներ ինձ չի հասնելու ինչու է կա այս մտնոլորտը ինչու գիտակցումը չկա որ թուրքը կամ նույն ուխտը վաղը յուրաքանչյուրից դուրն է ճոքելու Այս դրա մասին է էլի ես ասում ժամանակին ասում էին Արցախը տանկ բրծնեք հենա տվեցիք Արցախը բրծակ Արցախը այդ որ ասում են դարպասն է Հայաստանի ճիշտ էին ասում աստորեն դուք հասկանում եք Արցախից հիմա եկան Սյունիքից գալու են Երևան Աստված չանի Աստված մի արասցե Господи Боже мой Боже упаси դուք հասկանում եք ինչ սարսափելի ես ձեզ մի բան էլ ասեմ օրինակ Մարիամ ջան տեսնում եմ ոնց հա բոլորը սենց փնտրում ենք ապոզիցիա որ ով կլինի գափրկի մեր երկիրը այսպես մանր չտան ուրիշին գոնե եղած ճիշտ է մեր զոհվածները չեն վերակենդանանա մեկ է ցավը չենք մոռալ չի կարող ասեն բայց գոնե մեր երկիրը եղածը մնա ու այսպես փնտրում ենք ով կլինի որ գա ինչ որ բան անի թեկուզ լինեն այն մարդիկ որոնք
շատ վատն են, բայց այդքան վատ օրինակ նախկինների կորցրածը, որ ասում են նախկինները գողացել են, թալանել են, նախինը թալանել են, ուրա ոչ մեկին չբռնեցին աչքներս տեսնի։ Ներկաները вообще այդ եմ ասում, աչքները, բայ եթե թալանել են, խի չեք բռնում նստածեք դրանց։ Չունեք այդ թափը կամ էլ չեն թալանել, մի հատ եկեք հասկանանք, որ մեկն է դրանցից։ Թե միայն են խեղճ ու կրակ դասատուներին բաներին սկզբից գործից հանեցին աչքակոցի, էլի։ Ոչ մի էլի ենք խոսել սրա մասին։ Բայց ես տենց է, հիմա ես ձեզ ասեմ, պետք է ասենք, թե խոսում ենք նախկին եւ նախկինների թալանածը, եթե դաժե թալանել են, հնարավոր է վերադարձնել, ստանալ, հետ ստանալ, վերցնել, դատել, ի так далее, չէ, բայց իրանց թալանածը հնարավոր չի վերադարձնել, իրանց արածը այն դժբախտությունն ու աղետը, որ իրանք բերեցին մեր գլխին, մեր երկրի գլխին ու շարունակում են բերել, այս ամեն ինչը, դա непоправимо, понимаете? Այնպես որ թող չխոսեն, ինչքան էլ վատ լինեն նախկինները, 1000 միլիոն անգամ իրանցից լավն են, որովհետև նորից եմ կրկնում, քիչ շատ անգամ ասել եմ դրա մասին, էլի ասեմ, նախկինների մեջ կար թասիբ տղամարդային մարդիկ իսկապես աշխատողի շատ լավ մարդիկ կային լիքը աբորիգեններ, նաև ով չգի, իսկ որ ժամանակում չի լինում, որ մեկի ժամանակ չի լինում, կարելի է չէ այդ հասկանալ, բայց այդ մեր բանը այդ չխոսեմ, եկեք թեման փոխենք, գժվել կարելի է ապրուստի։ Իվերջո օրինակ քո հողի վրա այսօր երեկվա իշխանասարում հայերի եւ ադրբեջանցիների միջև ծեծում են։ Չեն թողել, որ ադրբեջանցիները, որպեսզի մեր իսկ տարածքում հայ զինվորները ամրաշինական աշխատանքներ կատարեն, որովհետեւ արժեվում զինվոր է։ Մարդիկ զինվորը պետք է պայմաններ զինվորը չպետք է իհարկե պետությունը պետք է պայմաններ ստեղծել, բայց զինվորն այսօր զինվորի վրա է մնացել, որի համար տարածք ստեղծի, որ կարողանա այս տիպին դիմակայել, կարծում դուք տեսաք այդ տեսանյութը, որ տարածքներ թե ինչ պայմաններում են հայ զինվորները դիմադրամուց շտամուն, ռուս խաղաղապահներն են մեր հողի վրա, երեք երկրի ներկայացուցիչները խառնվում են, որպեսզի թշնամի Գժվել կարելի, այդ եմ ասում, այն հասիբ արժանապատվությունը, այդ ամեն ինչ եղավ, գիտեք ինչի ենք նմանվել, մենք այն քիչ առաջ խոսեցինք, չէ Մարիամ ջան, այն որ կան ամուսիններ, որ ամբողջ կյանքը ծեծված, դաժան, տանջված կին է, ծեծված, վատ ապրել ամեն ինչ, բայց ինքը այսպես էր անում իր որ հանկարծ չբաժանի իր ընտանիքը պահպանում է, այս մերոնք են, այս մեր ազգն է տենց դարել, մեր ժողովուրդն են տենց դարել, странно какие-то, то есть 1 տարի առաջ մենք ինչ որ բաներ ենք խոսում, այսօր այդ եղածնելա սրբվե տարվա ու դեռ նստած խոսում ենք, եւ օպոզիցիայի մասին չավարտեցի միտքս, գիտեք ինչ, ես որ Ֆրանսիայում էի ապրում, մի անգամ Ստրասբուրգում էի, քաղաք ման եմ գալիս, խանութ էի գնացել, ուրեմն իմ աչքի առաջ տեղի ունեցավ գողություն, դե գիտեք Եվրոպայում գողություններ անում են, աչքիս առաջ տեղի ունեցավ կոնկրետ գողություն, երիտասարդ աղջիկը վաճառողը կանգնած է, իր աչքի առաջ եւ իմ աչքի առաջ տղա է, երիտասարդ տղա է, ինքը շատ լուրջ գողություն է անում, վերցնում այդ բաները, փոկում է, ես այսպես մոլորված նայում եմ ու այդ աղջիկն էլ է այդպես նայում, ու գիտեք ինչ տեղի ունեցավ, սենց մի հատ հայացք է գցել վաճառողին, սենց վրոզի մտքի մեջ երևի խուշ նայլանդակ ու չի նայում։ Հիմա մեր оппозиցիանը, այսինքն տեսնում են ինչ է արվում, Փաշինյանը ինչ է անում, բայց այլանդակի մեկը, բայց բան չեն անում շտոտը։ Ես ուղղակի չեմ կարողանում հասկանալ, մի ուժ էլի, իսկապես այդպես է, մի հատ Փաշինյան որոշել է մենակ նստի այնտեղ ու մեր երկիրը այսպես ծախելով իրանը չի էլի դա դեց ուրիշի եղած ապրանքս վերցնի բան անելով ուրիշների ազատագրակած բանը սենց ոնց որ բրդուճի պես ոնց է անում այսպես վերցնի տա ուրիշներին ոնց է լինում նյուշել չէ իսկապես այդպես է մենակ Փաշինյանի որոշումն է չկա մարդ որ ասի տղա ջան սա մեր երկիրն է սա էս ուրիշների ազատագրած երկիրն է մենք հերոսների միջոցով մենք մեր տղաների արյան միջոցով տարիներ շարունակ բանա դու ոնց կարելի է տենց հեշտությամբ թեթև ես ձեզ մի բան էլ ասեմ մենք ունենք մարդիկ այլ ժողովրդի մեջ մարդկան ոչ թե ազգ այլ ժողովրդի մեջ մարդիկ կան որոնք իրենց այդ 2 կոպեկի համար որ հեսա թուրքը կգա կեժանանա ամեն ինչ չարաչար սխալվում եք մեր ալիգարխները թուրքից առնելու են էժան ձեր վրա թանկ վաճառեն ոչ մի փոփոխություն ձեր կյանքում չի լինելու երբեք չհավատաք որ այսինքն թուրքից դաժե կարող է այո էժան պայմանավորեն բայց առնելու են իրանք բերեն հայի վրա թանկ ծախեն այդպես էլ լինելու է իրանք մտածում են միամիտ հեսա դրախտ է լինելու հեսա ու է դրախտ է լինելու Այդ օլիգարխների առաջին նրանց են
Առաջինը նրանցից է։ Իհարկե, ես ուղղակի զարմանում եմ։ Դրանք վայ ինչ են մտածում, այսպես դրել են կապիտալներ եւ այլն։ Բայց չեն մտածում, մի վարքյանում կարող է ոնց որ եւ անում են էլ իրանք իրանց ձեռագրում, ոչ չեն վախենում, կամ պայմանավորված է երևի, կամ էլ եթե պայմանավորված եք լավ այդքան հավատում եք Թուրքին, ես չգիտեմ, կամ էլ երևի ես չգիտեմ, ես ուղղակի ուղեղս ոչ մի ձև չի, կամ էլ երևի հանգիստ են, որ լավ կլինի, գուցե մենք էլ իմանանք հանգիստ լինենք, որ չեն տա Թուրքին ի վերջ։ Սա ոնց կա Թուրքը օր-օրի ավելի հաճախ են դա։ Եվ իմացա, որ Ալիևի բանն է, ախրանայից է, անվտանգ։ Դուք հասկանում եք ինչ է կատարվում։ Շուշիում էր Ալիևը, եւ 5 մետր հեռավորության վրա թուրք ազգերը իջել է, Ուրենք ասել։ Չգիտեմ ադրբեջաներենով, ես իմ Հայո էլա ու կրակել է 1-2 մետրից դա։ Սարսափելի ինչ ասեմ, ես ուղղակի չգիտեմ ինչ ասեմ, ու մենք այսպես ապրում ենք սուսուփուս, հələ ուխտը չի եկել աս Երևան, հա, հələ չի եկել Կոմիտաս, թե կարա լավ այդպես դի։ Որից կապան ճանապարհի վրա արդեն երկար ժամանակ է ադրբեջանցիները ոստիկանական անցայգետ են դրել, սյունեցիները ովքեր գալիս են, այլընտրանքին ճանապարհ են առաջանում, տաթերից էլի, Գրունդային։ Փաշինյանն էլ որ ես կապան դրել, այդ ճանապարհով շատերն ասում են ինչու են ճանապարհ։ Խի թող նրանով գնար, եթե ապահով է, ասում ապահով է, չէ, բա ինչի ինքը չի գնում այդ ապահով ճանապարհ։ Ասում է ադրբեջանցիների անցայգետը Հայաստանի հողի վրա չի, իրենցից հողի վրա։ Խելագարվել կարելի է, ես ուղղակի չգիտեմ ինչ ասեմ, բաներ կա, ես ինձ շոկի մեջ եմ, մեկ էլ կողքից մեկ էլ գրում են, լավ կլինի արվեստով զբաղվեք, ոչ թե քաղաքականությամբ, ուրեմն արվեստ նախ լինի զբաղվենք, երբ որ չկա պարապությունից, այո, սկսում ենք սենց բաներով զբաղվել, երկրորդն էլ քաղաքականությունով չենք զբաղվում, մի վախեցեք։ Երբ որ այն ժամանակ Փաշինյանին էինք պաշտպանում եւ հեղափոխության կողմն էինք գրում էին թերթերում, ես իմ Հարմինե Գրիգորյանի դիպուկ եւ կոշտ գրառումը, почему-то можно, когда Փաշինյան ես պաշտպանում, можно քաղաքականությամբ զբաղվել, բայց ես դու Փաշինյան չես պաշտպանում։ Քեզ ասում են, ինչու ես դու շատ լավն էիր, երբ որ քաղաքականությամբ չէիր զբաղվում։ Այդ երկակի ստանդարտները, знаете, это շատ ամոթ է, պաշտպանել միայն իրանց մարդկանց, ովքեր իրենց են պաշտպանում, ամեն տեղ, ովքեր իրենց են պաշտպանում, լավ լինել դրանց համար։ Ես չեմ կարող երբեք մոռանալ մինչև պատերազմի կորոնավիրուսային այդ 10 ամիսը, այդ սարսափելի 10 ամիսները, երբ որ ոչ մեկը չէինք աշխատում, ընդամենը մի անգամ 68,000 դրամ էին տվել, այդ չհաշված բանկերը, բան որ խոսք էին տվել կամ դաժե նույնիսկ բանկերին մի բան չասեց, որ ստոպ դուր ես մարդիկ փող չեն ստանում, որտեղից վճարեն այդ ամեն ինչը։ Մի խոսքով այդ բղձավանջից, այդ ամեն ինչից, այդ այլանդակություններից հետո իրանց այդ պայելը, երբ որ մենք չենք երկում գալիս էին, ասում են միկրոֆոնը վիրուս է տարածում, երկիշներին արգելել են, ինչ մեկ ինչ այլանդակություններ արեցին այդ պիրուդը, բայց իրանց մարդիկ քլաբերում աշխատում էին, դժում էին եւ այլն, իրանց առիթները կար, այսինքն իրանց ամեն ինչ կարելի է, ով սրբացնում է իրանց, լավ կլինի, ամոթ, նույնիսկ ամոթ է այն մարդկանց, ովքեր պետք է այդ մարդկանց սրբացնեն անուն նրա, որ լավ ապրեն, ցույց դուք հայ եք, մի մոռացեք, բաներ կա, որ չգիտեմ, երևի Աստծո անունը տալը արդեն բան չի դարել, որովհետեւ ես գրեցի իմ էջում, որ սա միակ երկիրն, առաջի քրիստոնյա երկիրն ենք, առաջի քրիստոնեություն ընդունած երկրի ղեկավարները անաստվածներ են, սենց բանով կարար տեսնել, ով կարող է երբևիցե մտածել սրա մասին։ Հասկանում եք, то есть այն որ նենց բաներ է լինում, մեկ մարդ, գիտեք, շոկ ապրել կա, մեկ այսենց բերանդ փաթ անգնում, այսենց է սնում, որ կգար օր, երբ որ այդ մարդկանց, որ դու մեծարել, աստվածացրել ես, այսենց բան կան, ոնց գետինն ենք մտնում, լավ, դրա համար էլ նորից եմ ասում, գնում ենք խոսում ենք, որ ցույց տանք, որ գիտեք վախտին, որ խոսել, այո, դուք էլ եք պարտավոր խոսեք, բայց ձեզ գուցե 20 հոգի լսել, հավատացել, գնացել է Փաշինյանը անդրել, այսօր դու դեմ ես, թող մի 18 հոգի էլ քո ասա հիմա այսօրով քո ասածով գնա բանանի իր խոսքը ասի, մի քիչ բան ունեցեք եւ ես ձեզ մի բան էլ ասեմ, ես չգիտեմ վաղը միսօրը ոնց կլինի, հույս ունեմ, ես լավատես մարդ եմ, ամեն դեպքում միշտ լավն եմ մտածում, լավն եմ տեսնում, ոնց էլ լինի մեր գոլեգաները, պատկերացրեք նույն այն մարդիկ, ովքեր միշտ կան, իրանք դες միշտ կան ամենտեղ, ստեղ լավ այդտեղ են իրանք, այդտեղ է լավ, էլի իրանք լինելու են, ինչպես
հա, կառավարական նոթ, հա, այլ այդպես ազուրս գալիս, բանա, ով որտեղ բա իրանք միշտ կան, այդ նույն մարդիկ են, մենք իրանց բոլորս ճանաչում ենք, իրանք էլ գիտեն, որ մենք իրանց ճանաչում ենք, ինչ պրոյեկտ լինի, իրանք միշտ կան, իրանք միշտ լինելու են, այդպես մարդկանց պատճառով է, որ գալիս է օրը, ղեկավարներով չեն մնում արվեստագետի, թռնում են մյուսների կողմը, ինձ բան մարդիկ է պետք իրանց ունենալ, որ արվեստագետի անունն էլ չընկնի, ոնց է, չէ, մտավորականին ձեռ են առնում, որովհետև իրանք այո ամենտեղ որտեղ տակատեղ են հարմարվում, հայտնվում, իրանք միշտ լինելու են այդ մարդիկ, դաս լինի հաջորդներին, որ տենց մարդկանց նվիրված մարդկանց է պետք պահել իրենց նվիրված մարդկանց հայ սիրող մարդկանց ոչ թե այսպես բանի պես թռվռան այստեղից այնտեղը այնտեղից այնտեղը չի կարելի բաներ կա որ մի քիչ դաժե ամոթել է շատ Երևալ այսօրվա պրոյեկտներում որոնց ղեկավարներ այսօրվա ղեկավարներ են լուրջ եմ ասում այդքան բան Անդրադարձակ ընդդիմությանը, տիկին Գրիգորյան, ընդդիմությունը վերջացում է փողոցային պայքարը, այո, շատերը իսկապես առաջ քննադատությամբ են հանդես գալիս, նույն ընդդիմության հասցեին, ասելով, որ քանի դուք համաձայնեցիք այս իշխանության առաջ քաշած այսպես խաղի պայմաններով գնահատությունների, այսօր ձեզ խորհրդարանում կծեցեն, ձեզ խորհրդարանում իջեցնեն անկողնից, ազգային ժողովի տրված պատգամավորի նկատմամբ այսպեսի վերաբերմունքը դրսևորեն, ձեզ կհայոյեն, ձեզ ամեն ինչ կմեղադրեն, որովհետև կային մոլորտը, կային իրականությունը, ինչին մենք ապրում ենք, երբ օրավոչ պետք է դուրս գալ փողոց կանոնեցնելու այս ընթացքը։ Հիմա ընդդիմությունը նախաձեռնում է այսպես փողոցային պայքար։ Ինչ եք կարծում, այստեղ նաև ժողովուրդը չպետք է արթնանա գիտակցելով, որ Իհարկե պետք է արթնանա ու կապ չունի ում հետևից գնան, ովքեր ոտքի են կանգնում, ովքեր շատ են, պետք է նրանց հետևից գնալ։ Ես էլի եմ ասել ձեր մոտ հարցազրույցներում, պետք է միախմբեն, համախմբեն բոլորը, այսպես մենք մեր կուսակցությունով, այս մեկը իրանց չի կարելի տես դրամայել, նրանք տեսնում են այդ բանը, որ համախմբված չեն եւ նրանք են առաջին լինում միշտ նրանք են ամենտեղ իրանց այսօրվա դրությամբ նույնիսկ որ երեսով են տալիս, երեսով են տալիս, ասում եմ մեզ ընտրել են, երեսով են տալիս դա։ Իսկ հիմա նա թեկուզ սոց ապրոսը որ նայում ենք հեռուստատեսությամբ, ասենք համացանցով լինում է սոց ապրոս ոնց էր առաջ բոլորը Փաշինյան էին ասում, հիմա ընդհակառակը մարդիկ այն որ երևում է արդեն չեն բանանում չեն կարող այնքան մարդ ընտրել, որը կգովա իրանց, հասկանում եք, դրա համար արդեն պարզ է, բայց ուղղակի մարդիկ շատ մարդ չեն կարող 18 թվի քանակի չափ լինել, որովհետև նախ այդ մարդիկ, շատ մարդիկ մահացել են մեր զինվորները, մեր երեխեքը, շատ մարդիկ ինվալիդ են դարձել, շատ մարդիկ դժբախտություն իրանց այնքան ծանր օր ունեն, որ իրանց օրով են ապրում, հազիվ հասցնում են, ամեն մարդ չի, որ կարող է գնալ միծինգ, մարդը տարբեր բաներ է, թեկուզ քիչ մարդկանցով, բայց պետք է, այո, պետք է հավաքվել եւ ճանապարհել այս իշխանությանը, ես չգիտեմ, ճանապարհել, վռնդել, ոնց կարելի է նստել ու նստել, նախկիններին էինք ասում, նախկինները լավ արժանապատվորեն հեռացան, չէ՞։ Էս ինչ էր։ Այսքան դժբախտությունից հետո կարելի է մնալ ու նստել, որ էլի դժբախտացնեց։ Խելագարվել կարելի է, մեկ ոտով էլ չոքում է, ասեցինք ին ասма, մեկ ոտով խես չոքում, երկու ոտքով պետք է չոքես, տեսա համացածում։ Ես չգիտեմ, բաներ կա, որ գժվել կարելի է, այս մեր նորից եմ ասում, չի որ բանը, բայո պաշտպանել ենք, ուզում ենք լավ լիներ, տեսնում ենք նախկիների լիքը տականկություններ, ուզում ենք երկիրը հետ բերենք հրաշալի բաներ, բայց տեսնում ենք, որ այսօր այ քեզ բան էս խապկա մարդիկ եկել են ղեկավարության մարդիկ, որոնք ապաշխարա քեզ խափում են, նայում են, ասում են այսօր մի բան են ասում, վաղը հաջորդ օրը ուրիշ բան են ասում, причем առանց ներողություն խնդրելու, չեն ասում, կներեք, մենք սխալվել ենք, էլի մարդես, ներողությունն էլ չեմ արդու, մեծ մարդու բան կարողանաս ներողություն ասես։ Կարելի է այդքան խապ սուտ լսել, ես օրինակ չեմ սիրում ստա, ատում եմ ստախոս մարդկանց եւ ես ինքս սուտ չեմ խոսում։ Ուղղակի խելագարվել կարելի, երկրի առաջի դեմքերը ամեն օր սուտ են խոսում։ Ամեն օր
Եվ 1 տարի առաջ օր-օրի ավելի բան է լինում։ Գնալով ավելի, то есть կարար չի 1 տարի առաջ թեկուզ պատերազմից հետո, այդ դժբախտությունից հետո մի քիչ կյանքը լավանալ, իսկ այս թանկությունը, այս ամեն ինչը գնալով վատ է ամեն ինչը, գնալով այս պարտադիր ինչ որ բաները գնալով կյանքը ավելի վատանում է, ոնց որ հասկանում եմ, մարդ մահանա 1 տարվա մեջ տեսա մարդիկ, որոնք մահացող մարդու վրա ուրախանում են։ Սա մենակ մեզ խելագարվել կարելի ասում, մենակ ուրիշ ազգերում էլ կա տենց բան։ Ուրախության հայտական կա, ուրախության սմայլի կա դրա, ասենք Народный արտիստ մեր հայտնի մեր դերասանը, որը ես ուղղակի չեմ ուզում հենց հիմա իր անունը տամ, որը մահացել է, սա ուրախ բան է գրում, ուրախության, հենց բառեր են գրում ուրախության։ Վայ։ Այս գիտեք 2 տարի առաջ զոմբի էին ասում այդ մարդկանց։ Դրանից 1 տարի անցավ ժեխ էին ասում, որի համար պատել, այս ինչ մեզ սպանում են, եկեք մեզ ժեխ են ասում։ Այսինքն դուք այդքան այլանդակ բաներ, որ ասում եք, ոչինչ, բայց ժեխ բառը ձեզ որ ասում են, դուք նեղում եք, վաղը մյուս օրը ժեխն էլ է կոմպլիմենտ դառնալու ձեզ։ Զոմբին որտեվ ավելի նորմալ է։ Ես Զոմբին ուղղվող է ժեխը, ես վաղը մյուս օրը նորից ասում, դա կոմպլիմենտ է դառնալու։ Դուք հանցակից եք բոլորը լինելու վաղը մյուս օրը այս ամեն ինչին, որովհետև առաջի դեմքերը երկրի այնպես սիրուն պլստալու են այս ամեն ինչից դուրս գան, դուք եք մնալու եւ մենք ձեզ ենք ասելու։ Թքենք ձեր երեսին պատասխան եք տալու։ Նենց որ ձեզ բոլորը պահեք չափերի մեջ այդ այլանդակությունները, որ գրում եք մահվան վրա ուրախանում եք, սա մեր ազգի մարդիկ չեն։ Դրանք այն մարդիկ են, որոնք հեշտ կապրեն Թուրքի հետ։ Եկեք կակրած զտենք, բան անենք, տարանջատենք, բաժանենք այդ մարդկանց։ Այդ վատ խոսող, վատի վրա ուրախացող մարդիկ դրանք հայ չեն։ Դրանց պետք է զտել, թող դրանք ապրեն Թուրքի հետ, թող գնան Թուրքիա, մենք մնանք մեր Հայաստանում։ Ուրիշ տարբերակ չեմ տեսնում ես այս ամեն ինչից։ Շնորհակալ եմ Գրիգորյան, այդ հարցը չկա։ Հա, չէ։ Ամբողջությամբ ներկայացրեցիք այն իրողությունը, ինչու մենք այսօր կանք։ Շնորհակալ եմ։